հետևորդներ, երեխա ունենալը կամ չունենալը, ամուսնանալ կամ չամուսնանալը, ռուսերեն է, չէ, ասում, это не приговор։ Ուրեմն դուք ինչ որ ծրագրով եք եկել, կարող եք պահել ուրիշի երեխաներ։ Ես շատ եմ հանդիպում մանկապարտեզում դաստիարակների, դպրոցների ուսուցիչների, որոնք իրավամբ իրենց սերը տալիս են երեխաներին եւ հետո ունենում են իրենց սեփականը։ Ես ունեմ դեպք, իմ հարազատների մոտ էր, նրանք 14 տարի տառապելուց հետո ի վերջո ունեցան բալիկին, բայց նրանք նախապայման ունեին, որ նրանք որդեգրել էին մեկ այլ երեխայի, հետո դրանից հետո բացեց։ Ես իրեն ասեմ, իմ մոտ բարեկամներից մեկը նույնպես 10 տարուց ավելի երեխա չէին ունենում, որոշեցին մանկատնից երեխա վերցնել։ Վերցրեցին եւ մեկ տարի հետո զույգ երեխա ունեցան։ Այո, այո։ Իմ մոտ էլ է դեպք է եղել, որ հաշվարկեցին, որ պետք է գնային արհեստական բեղմնավորմամբ ունենային նշված ամիս, նշված օրերին։ Ես դա մի անգամ պատմել եմ, չգիտեմ ձեզ մոտ պատմել եմ թե չէ, երբ դիմեցին ինձ, իրենց ինձ մոտ ուղղորդել էր իմ հարևանը ռուս, որը ուղղակի ասել էր, որ մասնագետ է, որը կարող է ձեր հարցերին պատասխան տալ։ Երբ իրեն գնացել էին այդ պրոցեդուրան կատարեին, բժիշկների հաշվարկներով եւ բժիշկների ուղղորդմամբ իրենք այլևս չէին կարող երեխա ունենալ, բայց առավոտյան տվյալ կինը տեսել էր իմ հարևանուհուն, որը առավոտ շուտ երկու ժապավեներ, երազին, երկու ժապավեներ նվեր տվել՝ բաց կապույտ, երկնագույն եւ վարդագույն, ռոզովի, հա, գալուբոյ, հա, երկնագույն։ Ինչ էր եղել, երբ իրեն գնացել էին, որ այդ արդեն պրոցեսներ, պրոցեդուրաները սկսեն, այնտեղ հորմոնների քանակ կա, հա, երբ որ կինը հղիանում է, այդ հորմոնը բարձր է լինում։ Ինձ զանգեց, ասաց՝ «Գանե ջան, ես բալիկի եմ սպասում», ասում, ոնց ասքան շուտ, ասում է, չէ, մենք գնացել ենք, որպեսզի հանձնենք այդ մեր համապատասխան հետազոտությունները անեն, ասել են, ու զույգ ա եղել, Պարողոսյան, տղա եւ աղջիկ։ Ես ձեզ ասում եմ, եւ դա տեղի չի ունեցել, դա ասեմ, որ իմ մոտավորապես 15 տարի, մի քիչ ավել պակաս, իմ առաջին փորձն էր, քայլերն էր աստղաբանության դաշտում։ Այո, լինում են այնպես, որ դժվար է կատարում, կանխատեսում է կամ չի կատարում, որովհետեւ քարտեզը խնդիրներ է ունենում։ Ի վերուստ մարդը պրոբլեմ ունի։ Եթե դու տեսնում ես, որ անձը դժվար է երեխա ունենալ, բայց չեմ ասում 100%, որովհետև այ հենց այսպիսի դեպքեր են, երբ որ մարդը ճիշտ է ապրում։ Եթե տեսեք, մի դեպքում երեխա են որդեգրել, մյուս դեպքում տարբեր, ես գիտեմ դաստիարակներ, դայակներ, որոնք իրենց սիրտը հոգին կհանեն, կտան այդ երեխային, եւ ի վերջո եղել են այն տղա եւ աղջիկ են։ Հիմա տեսնում եմ այդ երեխաները մոտավորապես արդեն